Աշակերտների մոտ դասասենյակ են մտնում, փորձելով ցույց չտալ մտահոգությունը։ Դպրոցից դուրս տնորենը խոսովանում է։ Կես մարդ է դառնում, ամեն օր կապանից շիկահող գալով ու հետ գնալով։ Ստիպված է օրը երկու անգամ անցնել կապան ճակատեն ճանապարհահատվածով, որը թշնամու վերահսկողության տակ է։ Եթե ռուսը մեր սահմանապահները չեն, էլի մեր փախը, հնարավոր է, որ չգանք նաև դասի։ Դպրոցը պետք է գործի այդ վճռականությամբ ու իր օրինակով տնորենը պատրաստ է անցնել վտանգների միջով, նույնիսկ երբ զինված ադրբեջանցիներն են կտրելիս ճանապարհը։ Զինված ման են գալիս։ Հա, զենք կար ձերքներին։ Ինչ արեցիք։ Ոչ մի բան, վախիցան կանգնեցինք, մեքենան կանգնեցրինք, սպասեցինք դե սահմանապահների մոտ, ռուսների մոտ կանգնեցինք, թե չէ իրենց մոտ չէինք կարող կանգնենք։ Անգամ փակել էին մի պահ ճանապարհը, բայց փառք Աստծո ռուս խաղապահների միջոցով հնարավոր դարձավ հարց կարգավորել և նորից իրենք վերադարձան իրենց նախկին դիրքեր։ Կապանի գյուղերում աշխատում են երեկոյան դադարեցնել անցուդարձը կապան ճակատենով։ Ծայրահեղ դեպքում տեղաշարժվում են մի քանի մեքենաներով իրար հետևից։ Գյուղում հաճախ են լսում թշնամու կրակոցները։ Ցերեկը հողամասում աշխատելու պահին ավելի ակտիվ կեսգիշերից հետո։ Կրակոցների այդ թշնամու անսանց պահվածքի հարցը միայն ու միայն պետք է լուծվի կառավարության միջոցով։ Թող, չգիտեմ, ջանքեր չխնայեն, թող դիմեն միջազգային գործընկերներին, թող ինչ մտածում են, ինչ կարողանում են թողանել, որպեսզի մենք գոնե կարողանանք հանգիստ քնել։ Նույն խնդիրները հարևան Սարուշեն գյուղում են։ Այստեղից թշնամին արդեն հասցրել է 70-ներ գողանալ։ Չկան տանիք, որ գյուղվարկ վերցրած չլինի։ Գյուղացին հարցնում է կառավարությանը. Ինչ անի։ 5000 դոլարի մեխանիզմ ենք առել, տրակտոր ու 10 հեկտար մենք ծորեն գարի ունենք։ Անձամբ մենք սեփակ արել ենք, բարձակալական հող ենք վերցրել, ցաներ, բայց շատ մոտիկ է։ Ոնց որ թուրքը մի ճանապարհ է, մեքենայի ճանապարհ, կարա անցնի, մենակ ասեք այդ արդեն հունձը սկսելու ժամանակ, կարող է ինքը, մենք չկարողանանք հասցնենք, որ վերցնենք այդ եկամուտը, ինքը գա մի լուցկու բանով, վառի գնա։ Կապանի գյուղերում են տեղավորվել նաև քաշաթաղի փախստականներ։ Տուն տեղ թողել են թշնամուն, եկել, հիմա էլ այստեղ են քնում կրակոցների տակ։ Շաքե Ղազարյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական Սյունիք։